Սիրելիներ, ես այստեղ պատրաստել եմ խմի, տապակել եմ խմի, որը ունի շատ մեծ սննդային արժեքներ, ինչպես նաև ներկայացնելու եմ, թե ինչպես կարելի է դնել խմիից թթուն։ Այնպես որ ովքեր որ բաժանորդագրված չեն մեր ալիքում, բաժանորդագրվեք, ինչպես նաև սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ օգտակար որևէ տեսանյութ բաց չթողնեք։ Եվ եթե պատրաստման տարբերակներից ձեզ դուր կգա, դուք էլ կիսվեք մյուսների հետ։ Իսկ այժմ դիտենք, թե ինչպես կարելի է պարզապես տապակել խմիից թթուն եւ ինչպես կարելի է դնել խմիից թթու։ Սիրելի բաժանորդներ, հիմա կցանկանամ, որպեսզի մենք միասին իմանանք, թե ինչպես կարելի է խմիից թթու դնել։ Ինչ է մեզ անհրաժեշտ, մոտ 1 կիլոգրամ խմի եմ, ես հիմա վերցրել լավ լվացրել եմ հոսող ջրի տակ, որպեսզի իր մեջ բացարձակ հողի պարունակություն չլինի, եւ այս ամենը առանց աղի, տեսեք, ընդհանրապես հող չկա, ինքը շատ լավ լվացվել է, ես դուշովել եմ շատ լավ լվացնում, որպեսզի ինքը շատ լավ եփվի։ Հիմա սա կտնեմ, որպեսզի շոկի խաշվի, այնքան շոկի խաշվի, որպեսզի մի փոքր փափկի։ Երբ մի փոքր փափկեց, արդեն նորից կմիանամ եւ ցույց կտամ, թե ինչպես է հաջորդականությունը։ Ընդհանրապես ջուր չեմ լցնում, ինչպես ասացի, եւ կթողնեմ, որպեսզի այսպես շոկի խաշվի, պարդադիր վրան տեղադրելով կապարիչ։ Ուրեմն արդեն այս խմին պատրաստի, միջայլոց խմին շատ արագ է եփում, մոտ 10 րոպե երևի։ Եթե արդեն մի փոքր փափկել է, արդեն բավական է։ Հիմա ինչ եմ անում։ Խմին վերցնում եմ, իր տակ ընդհանրապես ջուր չկա, տեսեք նայեք։ Ընդհանրապես ջուր չկա, ինքը եփվել է հենց իր ջրով։ Տեսեք տակն է մի փոքր կարմրել է։ Հիմա նայեք, այս խմին լցնում ենք պաղ ջրի մեջ, որպեսզի ինքը դառնա ավելի խրթխրտան ու սարդ։ Թթվի դեպքում այդպես ենք անում, պաղ ջրի մեջ ենք դնում։ Իսկ կարմրությունը ջրի մեջ դնենք, ինքը արագ կանցնի, այնպես որ խնդիր չէ, չնայած տակն է մենակ կարմրել, ոնց որ խմին չէ, չի կարմրել։ Ահա։ Ինքը վիտամիններով հարուստ կլինի, այսպես ու ավելի շուտ կշոկի խաշվի։ Հիմա այսպես կթողնենք, որոշ ժամանակ կմնա, ինքը կպաղի, եթե մենք ուզում ենք, որպեսզի պահենք ձմռան համար կամ թթու դնենք, ինչ ենք անում։ Հիմա սա մնում է մի փոքր, հանում ենք, քամում ենք, այնուհետև տեղադրում ենք այս բանկայի մեջ։ Հիմա անցնենք այդ գործընթացին։ Իսկ այնուհետև ցույց կտամ, թե ինչպես կտաբագենք, որովհետև ես սա չեմ պահելու, պարզապես ուզում եի ձեզ ցույց տալ, թե ինչպես կարելի է պարզապես պատրաստել խմին, ձմռանը կամ թթու դնել։ Ահա, հիմա։ Ահա, հիմա տեսեք, խմին այսպես տեղափոխում ենք քամիչի մեջ, որպեսզի ինքը քամվի։ Հիմա խմին արդեն համարյա տեղափոխեցինք, վերջացրեցինք, այնուհետև սա զգուշորեն քամվելուց հետո տեղափոխում ենք բանկայի մեջ։ Այսպես խառնել կարող ենք տեղափոխել, ոչ մի խնդիր չկա, որովհետև ինքը փափուկ է, սեղմելու ընթացքում է, ինքը շատ արագ ջգուն է դառնում եւ շատ մեծ տեղ է ազատվում, այնպես որ կարող եք ժամանակ շատ չտրամադրել պարզապես հաջորդականությամբ տեղադրելու համար։ Ահա։ Ես ասացի, մոտ 1 կիլոգրամ էր մեր ղմին եւ պիտի որ ստացվի 1 կիլոգրամանոց բանկայով, տարայով կամ։ Այսպես սեղմում ենք, ահա։ Ջուրը քամվել է, մի հատ թափենք։ Եթե մի փոքր ջուր է կմնա, ոչինչ, որովհետև ես հիմա նորից վրան ջուր եմ ավելացնելու։ Ահա։ Այսպես։
Ուրեմն արդեն սա մի փոքր ավելացավ, ոչինչ, մի փոքր տեղ թողնենք, որովհետև վրան լցնելու ենք աղ, ինչպես նաև լցնում են էսենցիա։ Ուրեմն հետո մի փոքր ինչքան որ տեղ է մնացել, վրան կավելացնեմ նորից սառը ջուր, բայց դա կավելացնեմ աղը լցնելուց հետո։ Ավելացնում ենք վրան 1 ճաշի կդալ խոշոր աղ, շատ լիքը չէ, որովհետեւ շատ աղի չլինի։ Աղը վերջում ենք ավելացնում, վրան ավելացնում ենք մի փոքր պաղ ջուր, իսկ այնուհետև եթե պահում եք, կարող եք ավելացնել էսենցիա։ 1 թեյի կդալ էսենցիա, ես էսենցիա չեմ ավելացնելու, որովհետև հիմա ես այս խմին տապագելու եմ։ Հիմա տապագելու եմ, որպեսզի նաև տեսնեք, թե ինչպես կարելի է տապագել խմին։ Ահա, այսքանը սիրելիներ, դրեք պարզապես սառնարանի մեջ ու վրան էլ դրեք էսենցիա, ինքը շատ երկար կմնա եւ ավելի համեղ կլինի, ավելի ճիշտ կլինի, ոչ թե փագել կամ չգիտես ինչ անել։ Ես ինչպես ցես խոստացել եմ հաջող կտեղադրեմ այսպիսի տեսանյութեր, որոնք կօգնեն մեզ կանանցս խոհանոցին, որպեսզի ավելի հեշտացնենք մեր տնային գործերը, ինչպես նաեւ ավելի արագ եւ որակով կերակրատեսակներ պատրաստենք։ Այստեղ ես պատրաստել եմ նաեւ խմիץ թթու։ Սա մանրամասնորեն էլ չեմ ցույց տա, որովհետեւ ես տապակելու ձևը բազմիցս անգամ ասել եմ։ Տապակելու ձևը մի փոքր այլ է տարբերակը։ Այսինքն, երբ որ եփում ենք խմին, նորից ջուր չենք ավելացնում կամ մի փոքր, շատ փոքր, կես սուրճի բաժակ։ Եվ աղներ կարող ենք միանգամից լցնենք եւ շոկին խաշենք։ Մինչ շոկե խաշելը պարդատիր մենք, քանի որ ղմին մեծ է, իր երկարությունը բավականին երկար է, պարդատիր կտրատում ենք եփելուց առաջ, կամ եթե խաշում ենք, հետո ենք անում կտրատում, իսկ որպեսզի նրա ջուրը հյութը չթափենք, ղմին շատ լավ լվացնում ենք հոսող ջրի տակ, որպեսզի ամեն տեսակի հողը, ցեխը դուրս գա միջից եւ տապակում ենք միանգամից։ Լցնում ենք աղը, լցնում ենք նաև ձեթը եւ այս ամենը աղը, ձեթը ու մի փոքր ջուր միասին շոկեխաշում ենք։ Շոկեխաշվելուց հետո վրան ավելացնում ենք 1 կիլոգրամ ղմին, ավելացնում ենք մոտավորապես 4 ձու։ 5, արդեն ըստ ճաշակի 4, 5 կամ 3, ես չգիտեմ ինչքան որ սիրում եք, եթե ձուն ավելի շատ եք սիրում, կարող եք ավելի շատ անել։ Պարզապես ես հիմքն եմ բացատրում, որը կօգնի ձեզ պարզապես տապակեք ղմին։ Ես եղինջը տապակել ձեզ ցույց եմ տվել, սիպեխնել եմ ինչքան որ հիշում եմ տապակել եմ, այնպես որ տապակելու ձևը լրիվ նույնն է, այդ տեսակով տապակեք եւ պատրաստեք։ Այս տարբերակով հաստատ շատ համեղ կստացվի եւ եթե տապակեք չեք փոշմանվի։ Սիրելիներ, այսօր ես ձեզ ներկայացրեցի եւ թթու տնելու եւ տապակելու տարբերակը ղմին։ Եվ եթե սա ձեզ օգտակար եղավ, դուք էլ կիսվեք մյուսների հետ եւ չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքում, ովքեր բաժանորդագրված չեն։ Ինչպես նաեւ սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ օգտակար որևէ տեսանյութ բաց չթողնեք։ Մնացեք մեզ հետ։